ազգային պայքարը։ Թող բոլորը իմանան եւ ոչ ոք թող չպիտակավորի, որ ես ինչ որ քաղաքականությամբ եմ զբաղվում։ Հիմա բոլորը ասում են, բոլորը մեկը մյուսին է փնովում, մեկը մյուսին է հայհոյում։ Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնը ստեղծվել է արդեն 6 տարի առաջ, 6 տարի եղավ, եւ նպատակն է պահպանել, հանրահռչակել եւ զարգացնել մեր ազգային մշակութային ժառանգությունը։ Դրա բավականին շատ են հաջողում եւ այն թեզը, որ տարածվում է, որ այնքան մեր երեխաները, մեր ժողովուրդը ուշադիր չէ մեր ազգային մշակույթի հանդեպ, նկատմամբ, ես կասեի, որ սխալ թեզ է եւ սուտ է։ Ինչպես շատ-շատ ծդեր այդպես տարածում են մեր հասարակության մեջ, այնպես էլ այս սուտը, յուրաքանչյուր խնդիր մեր հայրենիքում բոլորիսն է։ Պետք է վեր բարձրանալ եսից դեպի մենք։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տավարում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանին։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մեր հրավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Գրիգորյան, քաղաքական պայքարը եք դուրս եկել, վերջին շրջանում չենք տեսնում ձեզ այդ պայքարում, ինչու։ Նախ ես պետք է ճշտում մտցնեմ, ես քաղաքական պայքարի մեջ չեմ եղել ու չեմ էլ լինելու երբեք։ Ժողովրդի մեջ դա անցկալվում էր որպես քաղաքական, որովհետև քաղաքական պայքարը, իմ պայքարը դա ազգային պայքարն է։ Այսինքն ես գտնում եմ, որ յուրաքանչյուր հայ ինքը եւ իրավունք ունի եւ պարտավոր է պայքարելու իր ազգային եւ պետական իրավունքների համար։ Երբ որ դու տեսնում ես, որ խնդիրներ կան ավելի բարձր, քան քո անձնական խնդիրները, եւ անտարբեր լինել այդ ամենի նկատմամբ, ես կարծում եմ, որ ճիշտ չի։ Այդ ամենամեղմ ասած, էլ ճիշտ չի, եւ ես չեմ կարողանում, որովհետեւ ես միշտ ապրել եմ մենքով, չեմ ապրել եսով, եւ տեսնելով, օրինակի համար, խնդիրներ կան մեր սահմանների հետ կապված, Արցախի հետ կապված, մեր ժողովրդի անվտանգության հետ կապված, ես երբեք այդպես չեմ լռել, պայքարել եմ եւ պայքարում եմ եւ պիտի պայքարեմ հենց դրա համար։ Իմ երկը, իմ ապրածը, իմ մասնագիտությունային այն երկացանկը, որը իմ որը ես երկում եմ, նույնն է։ Եվ ես գտնում եմ, որ եթե մարդը ինքը հագասության մեջ է ապրում, այսինքն իր օրինակի համար, քանի որ բեմի մարդ ես, քանի որ հանրային ինչ որ չափով բան ունես, հնարավորություն, եւ դու դա օգտագործում ես օրինակի համար քո անձնական շահերի համար, դա շատ վատ է լինում։ Այսինքն ուզում եմ ասել այդպես, ուրեմն ես բեմում երկում եմ հայրենասիրություն կարոզում, իսկ կյանքում ես անտարբեր եմ այդ ամեն հայրենիքի նկատմամբ, մեր իրավունքների, պետական իրավունքների նկատմամբ, չի կարող ես, սա հակասություն է, որը որ ինձ համար անընդունելի է։ Այնպես որ թող բոլորը իմանան եւ ոչ ոք թող չպիտակավորի, որ ես ինչ որ քաղաքականությամբ եմ զբաղվում, եւ այդ որ մի խոսույտս է քաղաքական, այդ որ մի պահանջս է քաղաքական, այդ որ մի պայքարս է քաղաքական, ես էլի եմ ասում, ես իմ կյանքում այդպես պայքարում եմ իմ ազգային ինքնության համար, ինքնության պահպանման համար, ազգային մշակութային ժառանգության պահպանման համար, ազգային անվտանգության համար եւ պետական անվտանգության համար, մեր պետության անվտանգության համար։ Դա արդյոք յուրաքանչյուր հայի, առավել եւս քաղաքացու, Հայաստանի քաղաքացու բարդքը չի։ Բարդավոր ենք բոլորս այդ ամեն ինչով ապրելու։ Այսօր ձեր նման ճանաչված արվեստի մշակույթի գործիչը որ ձայն է բարձրացնում, արդեն սկսում են այդ ասացիք պիտակավորել, ականների են վերածում, Նիկոլական, Սերժական, Քոչայրանական, ու այդտեղ գնում է
տարանջատումը եւ գնում է խոսակցությունը եւ այդ ձեր ասած ազգայինը, որ դուք ազգային եք ասում, մարդիկ արդեն սկսում են անվանել քաղաքական, մտածում են, եթե դուք խոսեցիք, ուրեմն դրա հիմքում ինչ որ շահ կա, օգուտ կա, դրա համար ես այդ հարցը տվեցի։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ ինքը պատասխան կտա, նախ առաջին հերթին ինքն իր արժեք ինքն իրեն պիտի պատասխան տա, եւ ինչքանով է ազնիվ իր ապրածով, իր նաեւ ընդհանուր ապրելակերպով, դա ինչ որ սրան նրա ասածով չի կարող լինել։ Ես իմ խղճով եւ նաեւ իմ պատկանելությամբ եմ ապրում։ Ես հպարտ եմ եւ հպարտ եմ դրա համար, որ ես իմ մեջ գրում եմ հայի հզոր գեն, բայց նաեւ փորձում եմ արժանի լինել այդ հրաշք գենին, որ անունն է հայ։ Այնպես որ այո, կարող են ասել, կարող են հիմա բոլորը ասում են, բոլորը մեկը մյուսին է փնովում, մեկը մյուսին է հայհոյում, մեկը չգիտեմ ինչ է անում, են միսը սա սևա, սա սպիտակա, սա չգիտեմ ինչ է այլն։ Ես սովորական հայ եմ, սովորական հայ, իսկ սովորական հայ լինելը դա վարտավորեցնում է յուրաքանչյուրիս տեր կանգնել հայ լինելուն։ Այո, ասացիք, պարտավորեցնում է Արար մշակութային կենտրոնը, որ հիմնել եք, դա էլ այդ պարտավորեցնում մեջ է մտնում։ Այո, ամբողջ։ Պատմեք այդ կենտրոնից։ Այո, Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոնը ստեղծվել է արդեն 6 տարի առաջ, 6 տարի եղավ, եւ նպատակն է պահպանել, հանրահռչակել եւ զարգացնել մեր ազգային մշակութային ժառանգությունը։ Այսինքն, ես մի բան կա, որ գուզենայի դրա մասին խոսել, երբ որ խոսում են անդադ պետք է զարգացնել, պետք է զարգացնել, պետք է զարգացնել, կյանքը զարգանում է, այս այն, առանց պահպանության չի լինում զարգացում։ Այսինքն դու պետք է պահպանես առաջին հերթին, ու հենց դրանով փորձես նաև զինվորներ պատրաստել, մշակույթի զինվորներ, արվեստի զինվորներ, ազգային արվեստի, ազգային մշակույթի, եւ դրանից հետո արդեն սկսում է զարգացման գործընթացը։ Հիմա մենք Արար հայ ազգային արվեստի կենտրոնը տարածված է Հայաստանի գրեթե բոլոր մարզերում, երկու մարզ է մնացել, շուտով նաև մենք մեր ներկայությունը, եւ նաև Արցախ մենք նպատակ ունենք, եւ անպայման այնտեղ էլ կհասնենք Աստծո կամքով եւ կհիմնենք կենտրոն։ Մեր բոլոր կենտրոնները ուրեմն հիմնականում գյուղերում են, գյուղերում են, նպատակային է, մարզերում է, հիմնականում այն գյուղերը, որոնք որ սահմանամերձ են, սահմանապահ են, եւ բարբեր մեր մշակույթի, մեր ազգային արվեստի տարբեր ճյուղեր են դասավանդվում այդ կենտրոններում, հիմնականում մեր մասնագետները տեղաբնակ են, որոնց
ապահովում ենք աշխատանքով, սա էլ է նպատակային, եւ բոլոր երեխաները, որոնց թիվը արդեն հասել է անցել է 1000-ը, բոլոր երեխաները սովորում են անվճար, միտեղ գորգագործություն, կարպետագործություն, ասեղնագործություն, խաչքարագործություն, խեցեգործություն եւ ազգային երկ, ազգային պար, այնպես որ փայտի գեղարվեստական մշակում շատ-շատ ջուղեր, որոնք կապ ունեն մեր ազգային արվեստի հետ, սովորում են, ունենք բավականին մեծ արդյունքներ, շուտով մենք կբացենք երկու եւս կենտրոն, մեկը Ապարան քաղաքում, մյուսը Արտաշավանում, որտեղ Արտաշավանի երեխաները եւ Սաղմոսավանի երեխաները կհաջախեն, երկուսն էլ գորգագործության եւ կարպետագործության կենտրոններ կլինեն։ Իսկ ամենաշատը ո՞ր ոլորտում են հաճախում մշակութային։ Ես պիտի ասեմ, որ բոլոր այդ կենտրոնները բավականին շատ են հաջախում եւ այն թեզը, որ տարածվում է, որ այնքան մեր երեխաները, մեր ժողովուրդը ուշադիր չէ մեր ազգային մշակույթի հանդեպ, նկատմամբ, ես կասեի, որ սխալ թեզ է եւ սուտ է։ Ինչպես շատ-շատ ստեր այդպես տարածում են մեր հասարակության մեջ, այնպես էլ այս սուտը, այնպես որ բոլորը հետաքրքրված են մեր ազգային մշակույթով ու երեխաները, թիվը արդեն ինքը ցույց է տալիս, որ խնդիրը այստեղ այն չի, որ օրինակի համար տարբեր գյուղերում տարբեր տեսակի ինչ-որ կենտրոններ կամ ուսուցման ինչ-որ խմբակներ կան եւ այլն, իհարկե կան գյուղեր, որ չկա, բայց մեզ մոտ շատ ավելի շատ են հաջողում, շատ։ Մենք ունենք օրինակ տեղ գյուղում արդեն 6 տարի է հենց գորգագործության եւ կարպետագործության կենտրոն, որտեղ դասավանդում է մեր հրաշք Զարա Դուլուխանյանը, եւ ասեմ մի բան, որ տեղ գյուղը հայտնի է եղել հենց գորգագործության այդ ավանդույթը պահելու մեջ, եւ մենք փորձում ենք շարունակել այդ ամեն ինչը, այնպես որ հետաքրքրությունը շատ-շատ մեծ է։ Իսկ չկա մտավախություն, որ այդ տեղավարտելուց հետո գործազուրկ կլինեն, չկա, ասենք գործարաններ չկան, չէ՞, փակեն։ Նայեք, գործազրկություն կամ մնացած ավելի մեծ այդպես հնչեղ հարցերը, դրանք իհարկե պետական ընդհանուր բանի մեջ է։ Իսկ հա, չէ, հենց այդ դա եմ ասում, բայց օրինակ եմ, մենք հենց հիմա էլ մեր երեխեքը գործում են, օրինակ կարպետներ, գորգեր, զարդադուփեր են պատրաստում եւ այլն, եթե մենք կարողանանք հետո ցույց տալ տեսանյութով, լավ կլինի։ Դեսեք, այդ արդեն մենք սովորացնում ենք իրենց, որ մասնագետը դառնալ, մասնագետը եթե դարձավ, նման արվեստի ճյուղ, որը նաեւ արհեստ է, ինքը նաեւ աշխատանք է ապահովում մեր երեխաներին, այսինքն հետագայում իրենք կարող են այդ նույն գործով սպաղվելով իրենք իրենց օրվա հացը վաստակել, ինչու՞ չէ նաև էլ ավելի զարգացնել։ Մենք նաև սովորեցնում ենք այդ ամեն ինչը, թե ոնց պետք է լինի, նախ բրենդավորում ենք ամեն նյութ, որը պատրաստում է երեխան, եւ իրենք տեսնում են։ Կարծում եմ, որ սա այնպես չէ, որ ավարտում է, վերջացավ, գնաց, հետո ոչ մի բան չունի, գործ չունի անելու։ Չէ, մենք միասին շարունակելու ենք։ Անցյալ տարի չեղարկեցիք Գութան փառատոնը, այս տարի կան ծրագրերում։ Այս տարի կա, ամեն տարի կա, եթե իհարկե որևէ բան, որը որ մեր անվտանգության հետ կապված, դե գիտեք, անցած տարի այդպես էր, որ հա, այսինքն գալիս է բահը, որ տարբերակ չկա, ես չեմ կարող անտարբեր լինել այդ ամեն ինչին։ Հիմա սա քաղաքական վերաբերմունք է, երբ որ օրինակի համար սահմանում զոհվում են մեր երիտասարդները, մեր հրաշք տղաները, եւ հետո արդեն քանի որ որոշել ենք, ուրեմն պիտի անենք, չենք անելու, եւ դա որևէ քաղաքական բան չի, սա իմ ազգային արժանապատվության խնդիր է։ Եվ այս տարի Աստծո կամքով, եթե որևէ բան այդպես արդարացման չեղավ, մենք անպայման գիրականացնենք դա։ Իսկ երկարվեստում ինչ նորություններ ունեք։ Երկարվեստում ունեմ բավականին երկեր, ունեմ նոր,
որոնք որ արդեն մի քանի տարի է այդպես պատրաստել են, բայց կիսապատրաստ վիճակում են, որ պետք է այդպես վերջնական դեսքի վերեն, կանենք։ Իսկ Արցախում պատրաստում եք լինել երկարվեստով, երկձեր հիմքով։ Իհարկե, ես միշտ ընդեղ եմ եղել։ Չէ, առաջիկայում, որ հիմա շրջափակում է այս վիճակներ։ Իհարկե, իհարկե, երբ որ ասու կամքով այդ ամեն ինչը կլինի, կլինի, ես հավատում եմ, որ այս ամեն ինչը մենք կանցնենք, ուղղակի մեզ կամք է պետք և վճռականություն, և մենք հասկանանք, որ յուրաքանչյուր խնդիր մեր հայրենիքում բոլորիսն է, ոչ թե մեկին կամ այն մյուսին կամ այս մի թևին կամ այն մի թևին կամ չգիտեմ, բոլորիս խնդիրն է, և այդ խնդիրը լուծելու համար պետք է կամք ու վճռականություն, պետք է վեր բարձրանալ եսից դեպի մենք ու կկարողանանք այդ ամենը լուծել։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանը։